Եթե դու այս երկրից թալանել ես, պիտի վերադարձնես։ Մեկ, շատ պարզ եմ բացատրում։ Ես եկել եմ ծառայություն մատուցելու, ծառայելու իմ ժողովրդին ստեղծված վիճակից հանելու։ Մենք հանդուրժում ենք թալանը, թե չենք հանդուրժում, մենք չենք կարող հանդուրժել։ Եվ ես ուզում եմ բոլորիդ հրավիրեմ կառուցողական աշխատանքի, որ մենք մեր ծառայությունը կատարենք։ Իրանք պիտի ուրախ լինեն, որ ես իրանց դատեմ։ Եթե ես իրանց դատեմ, իրանք կերոսանան։ Բայց թալանածը բերելու են հազնեն։ Ձեզնից շատերը պիտի ներում խնդրեն բանակի թալանի համար և պիտի վերադարձնեն ամեն կոպեկը։ Եվ դեք ամեն գողացածի համար դեր պատասխան եք տալու։ Ես խոստանում եմ մեր հասարակությանը, ոչ թե իրանց, մեր հասարակությանը, ոչ մեկին ես, այն ձեր իմացած մարդկանց չեմ դատելու։ Ովքեր անհանգստություն ունեն քաղաքական այս գործընթացի հետ կապված և մտածում են, թե սկսելու է վրեժխնդրություն և վենդետա, վենդետա չի լինելու։ Կան հիվանդ մարդիկ հանուն իշխանության, հանուն թալանի ամեն գնով պահել։ Ես խորհուրդ եմ տալիս իրանց, որ ամեն ինչ ավարտված է, խելոք վեր կգնեն տերները։ Իրանց թվում է, թե ասեն հարմար առիթա, որ իրանք ոգևորվեն, չոգևորվեք ոչ մեկդ, չի ստացվելու։ Հանգիստ նստեք տեղներդ, հանգիստ նստեք տեղներդ։ Դա ձեր դարել է սեփականություն ու ձեր հայացողությամբ այսօր ին ոնց ուզում եք 20-ական տարիա ղեկավարում եք։ 20 տարի թալանել եք բանակը, ոչ մի բան տեղի չեր ունենու։ Ինքս եմ հեռանալու, եթե ես հասկանամ, որ ես չեմ կարող այն ինչ որ խոստացել եմ անեմ, որովհետև մեկին ես իմ կյանքի մեջ չիղել, որ աշկերի մեջ չնայեմ։ Նույն պահին կհեռանամ ես կաբինետից, որովհետև դա ինձ համար կլինի բարոյական վերջ և ավարտ, որը ես թույլ չեմ տա։